Ինչի՞ է պետք։ Քեզ ինչ եղավ։ Միևնույնն է, ես Հայաստանում չեմ մնալու։ Կավարտեմ դպրոցը, կսովորեմ Երևանի բուհերից մեկում եւ կմեկնեմ Մարտասանը։ Կաշխատեմ, կապրեմ ուրախ ու երջանիկ։ Ճիշտ է, Հայաստանում աշխատանք գտնելը մեծ հաջողություն է։ Մանավանդ այստեղ Կապանում շատեր են մեկնում արտագնային աշխատանքի, այն էլ ընտանիքով։ Ես կարծում եմ զանգվածային արտագաղթի հիմնական պատճառը հենց գործազրկությունն է։ Ճիշտ է, Կապանն այնքան էլ լավ վիճակում չէ, սակայն անարդարացի է թողնել եւ հեռանալ։ Դե բավական է, վերջտվեք այս խոսակցությանը։ Ես գիտեմ, թե պետ որոշները իրենց հարենասեր են ձևացնում, բայց ցանկացած հնարավորության դեպքում կգնան այստեղից։ Ինչ ես այդպես ասում, տարիներ առաջ մեր նախնիները պայքարել են հանուն ազատության, արդարության, անկախության, իսկ մենք ինչպես ենք վարձատուց լինում։ Մենք ինչպես ենք վարձատուց լինում։ Ճիշտ է, խոսքերը գեղեցիկ են հնչում, եւ նրանցում կա ճշմարտություն։ Բայց երբ մտնում ես խանութ եւ նայում այն մարդկանց դեմքի արտահայտությանը, ովքեր ցանկանում են ինչ-որ բան գնել եւ տանել իրենց երեխաներին, սակայն տեսնելով ապրանքի գինը հետ են վերադարձնում, սա է մեր երազած ապագան։ Իսկ երբ տեսնում ես ծնողիդ երազկոտ աչքերը, թե ինչպես են նայում քեզ դա սովորելիս, սակայն ապագայի հետ կապված նրանց երազանքները հոդս են ցնդում, ուսում են բարձր վճարի պատճառով, եւ երեխային իր նպատակին հասնելու նրանց փափագը տանում է նրանց արտագնի աշխատանքի։ Ճիշտ ես, բայց մի ցախկով գարուն չի գա։ Կարծում ես, ես չեմ ցանկանում մնալ այստեղ, տեր կանգնել այս հողին։ Բայց երբ մտածում եմ, ինչու հենց ես, հանուն ինչի է, թե բոլորն ընտրում են փախստի ճանապարհը։ Ճիշտ է, եւ այդ իսկ պատճառով ես կոչ եմ անում առաջնորդել ոչ թե ինչու հենց ես, այլ սկսենք ինձնից կարգախոսով։ Իսկ հետաքրքիրը, ինչ կարծիք են մեր հասակակից ընկերները, առաջարկում եմ ստուգել։ Ինչպե՞ս։ Սյունիքի մարզում փաստացի տվյալներով 1 տարվա հաշվողակա 4250 գործազուրկ եւ 5023 աշխատանք փնտրող։ Իսկ Կապանի զբաղվածության կենտրոնը հաջողվել է աշխատանքի տեղավորել ընդամենը 84 մարդու։ Իսկ թե ինչպիսին է կացությունը մյուս մնացած ընտանիքներում, ուղղակիորեն վախենում եմ խոսել։ Տղաս ես Ստեփանը, թե քո ես մինակ մարդ եմ, քինից մղածած։ Բայց Ստեփանը ասեմ, քնի աշխատը խոնգի պահի։ Աշխատանք չէ, չէ, քեթան գումածք։ Կրթության անմաչելիություն, ցածր աշխատավարձ եւ այս ամենի հետևանք միգրացիա։ Իհարկե սա մեծ խնդիր է։ Ինչպես կարելի է պայքարել միգրացիայի դեմ։ Առաջարկում եմ դիմել ավագ սայնդի ներկայացուցիչների օգնությանը։ Մենք փորձում ենք գործազուրկներին կամ աշխատանք փնտրողներին ակտիվացնել, որպեսզի աշխատանք գտնեն։ Այսօր անպայման, եթե մարդ աշխատանք չի փնտրում, իրոք ուզում է աշխատել, նա գտնում է։ Բայց իհարկե այնքան սուղ է մեր աշխատողները, որ գործազուրկներին չեն կարողանում, այսինքն գործազուրկության աշխատուժի առաջարկն ավելի շատ է, քան պահանջարկը։ Պարզ է, որ եթե այսպես այս կարգով շարունակվի արտագաղթը, ապա մենք վերջնական արդյունքը մի տարի հետո մենք նույնիսկ չեն կարող համալրել մեր բանակի շարքերը։ Այսօրպես ենք համար խոսում է թասմա, տենը պկասալ աղկացյոնը պկասալ, աղկացյոնը իր պետ չելի չէ պկսալ, աղկացյոնը մզավակնը վենտան խարկումը այս է պկսալ, մը թողոտան մուկարտետ Քիսա, բայց վիճակը փոխված է, ավելի հավատաց, ըստ է ավելի հավատացած։ Ավելի հավատանում, քանի գնում է ավելի հավատանում։ Ակտիվացնեն կյանքակապանում եւ Հայաստանում։ Տանք հնարավորություն, որ մարդիկ աշխատեն իրենց մասնագիտություններով։ Հոգանք այն մասին, որ օրենքները հավասար լինեն բոլորի համար, պահպանենք համանդրությամբ ամրագրված օրենքները։